միանգամ ծառայության ընթացքում խնդիր առաջացավ բարձրանալ մարտական դիրքեր։ Նկատել էին հակառակորդի տեղաշարժ։ Մենք կարողացանք հետ շպրտել հակառակորդին մեր մարտական դիրքերից։ Իմ կարծիքով դրա համար ինձ խրախուսել են Մարշալ Հովհաննես Բաղրամյան մեդալով։ Ինձ համար մեծ պատիվ է նախարարի կողմից ստանալ այդ մեդալը։ Դա ինձ ծառայության ընթացքում ամենամեծ նվերը կլինի իմ ընտանիքիս։